Հայաստանի իշխանությունները վերջերս բազմաթիվ հայտարարություններ են արել, հավաստիացնելով, որ պատրաստ են ընդդիմության և քաղաքացիական հասարակության հետ համագործակցել ընտրական օրենսգրքի մշակման շուրջ։ Ցավոք սրտի, իշխանությունների գործողությունները դեռևս որևէ կերպ չեն հաստատում այդ պնդումները։ Հասկանալով, որ ընտրական օրենսգիրքը կարևորագույն փաստաթուղթ է, որի հիմնական դրույթները պետք է ընդունվեն ոչ թե իշխող կուսակցության թելադրանքով, ազգային ժողովում իր մեծամասնությունը օգտագործելով, այլ պետք է լինեն երկրի քաղաքական ուժերի և քաղաքացիական հասարակության միջև փող համաձայնեցված փաստաթուղթ, իշխանությունները պարտավոր էին ստեղծել քաղաքական երկխոսության ձևաչափ, որը մինչև հարցի ֆորմալ քննարկումը հանրային լսումներում և ազգային ժողովի լիագումար նիստում պետք է լուծեր հասարակական կոնսենսուսի գալու խնդիրը։ Հակառակ դրան իշխանությունները նախ հանրությունից գաղտնի պատրաստել և դեռ հունվարի 15-ին Վենետիկի հանձնաժողով էին ուղարկել մի նախագիծ, հույս ունենալով, որ ինչպես միշտ սկզբից կստանան այդ հանձնաժողովի հավանությունը, ինչի շնորհիվ ստիպված չեն լինի լուրջ բանակցությունների մեջ մտնել ընդդիմության հետ, հղում կատարելով Վենետիկի հանձնաժողովի նախորոք տված եզրակացությանը։ Բարեբախտաբար, այս անգամ նրանք չկարողացան Վենետիկի հանձնաժողովին օգտագործել որպես գործիք ընդդիմության պահանջները մերժելու համար։ Երկրորդ, շրջանառության մեջ դրված նախագիծը հաշվի չի առել ոչ ընդդիմության բազմամյա պահանջները, ոչ էլ ԵԱԿ ժմիգի հանձնարարականները։ Երրորդ, ներկայացված նախագծում սահմանափակվել են ընտրությունների նկատմամբ հանրային վերահսկողության հնարավորությունները։ Մի խանգարեք էլի։ Պարոն Զրաբյան, դուք ելույթ ունեցեք, չեք խանգարում։ Չէ, խանգարում եք։ Գործող օրենսգրքի համատ, հույս ունենալով, որ ընդդիմությունը պայքար կսկսի կորցրած դիրքերի համար, մի կողմ թողնելով պայքարը իր հիմնական պահանջների համար։ Ժամանակն է, որ իշխանությունները վերջ տան այս մանր խորամանկություններին, որոնց ճղճիմությունը ակնհայտ է և մեր հասարակության և միջազգային հանրության համար։ Քաղաքացիական հասարակությանը և ընդդիմությանը հաջողվել է ըստ էության ձևավորել պահանջների միասնական պլատֆորմ։ Ընտրական գործընթացի վերաբերյալ ժողովրդի վստահության վերականգնման նպատակով անհրաժեշտ է անմիջապես ձևավորել իշխանությունների, քաղաքացիական հասարակության և ընդդիմության միջև բանակցությունների լիարժեք ձևաչափ և ընդունել արդեն ամբողջ հանրությանը դարձած պահանջները։